Վաղաժամ դատարան, համբուրության միանալով կեն գործին գիրաշխոսքին, ասնում են դեղարով, դա չատ կարևոր է հետևը հանգամանքը, որ մենք չենք հայտնում բացարք դատական ակտի հետ կապված, այսինքն որ կարանավորել է, չատա գիտենք, որ դատական ակտի դուր գալ չկար, ինչ չէ բացարք այն նոմր մենք, ձեր դիրքորոշումը, որ դուք արտահայտել եք, հստակ ձեր կանխարգելության մասին նոր հանցանք, այսինքն արդեն իսկ կատարվել է հանցանք եւ նոր հանցանք կարող է կատարվել։ Ասենք դրանից, որ մեր պաշտպանյան երբեք նախկինում դատապարտված չի եղել, որպես կանոն հանցանք կատարելը եւս դատական պրակտիկայի իրականում է այն անձնաս դրամատուրգ ունենալ, արդեն առանձնապես վտանգավոր կամ որևէ տեսակի ռեցիդիվ կամ մեծագրվող արարքի դեպքում ներկայացնում է համասեր հանցագործությունների մի շարք եւ նման բաներ։ Այստեղ մենք գործ ունենք խոսքի հետ, ընդհանուր խոսքի հետ, խոսքի ազատության հետ եւ որի շուրջ դեռ պետք է կատարվի քննություն դատարանում, բայց դուք արդեն նշում եք նոր հանցանք։ Այս պայմաններում մենք իրավենք եւ հիմնավոր կերպով կասկածում ենք ձեր կանխատարության կանխատարությունը եւ խնդրում ենք հայտնում ենք ձեզ բացառ։ Մեղադրյան, միանում եք ձեր պաշտպանների կողմից ներկայացված միջնորդությունը։ Նաեւ հավելացնելու բան ունեք։ Բացի այդ,